Ուշագրաւ նորություններ ունենք այսօր USCIS-ից։ ԱՄՆ քաղաքացիության եւ միգրացիոն ծառայությունը բացում է նոր Vetting Service Center քաղաք Ատլանտայում։ Ինչ է սա նշանակում։ Այժմ USCIS-ը կունենա հատուկ բաժին, որը կանցկացնի ավելի խորը ֆոնային ստուգումներ՝ օգտագործելով բոլոր դաշնային տվյալների բազաները։ Սա վերաբերում է ոչ միայն pending գործերին, այլ նույնիսկ արդեն իսկ հաստատված դիմումներին։ Այս նոր ընթացակարգը կարող է երկարացնել քննության ժամկետները, որովհետև գործընթացին ավելանում է լրացուցիչ ստուգման քայլ։ Սա նոր է ինչպես միգրացիոն իրավաբանների, այնպես էլ բոլոր դիմումատուների համար։ Եկեք ուշադրությամբ հետևենք նորություններին, միգրացիոն համակարգը ներկայումս անցնում է խոշոր փոփոխությունների փուլով։